Բարև ձեզ, պարոն նախագահ, հարցս հետևյալն է։ Շատ է խոսվում ադրբեջանական բենզինի ներմուծումից։ Ալիևն էլ վերջերս հայտարարեց, որ ապրանքաշրջանառությունը գնալով ավելի ակտիվանալու է, միմյանց տարածքով ավելի շատ ապրանքներ են այսպես տանելու, բերելու։ Չլսեցի մի հատ էլ։ Չի լսվում։ Հիմա լսվում է։ Հա, հիմա մի քիչ բարձր ավելի։ Շատ է խոսվում ադրբեջանական բենզինի մասին ներմուծումից Հայաստան, եւ Ալիևն էլ վերջերս հայտարարեց, որ գնալով ապրանքաշրջանառությունը ակտիվանալու է, միմյանց տարածքով այսպես ապրանքները ավելի ակտիվ են տանելու բերեն։ Արդյոք եթե դուք գաք իշխանության, այս գործընթացը կշարունակվի թե ոչ, եւ մյուս հարցս էլ վերաբերում է, վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ էներգետիկ համակարգերը միանալու են Հայաստանի եւ Ադրբեջանի։ Սա ինչ է նշանակում, լավ է թե վատ ըստ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ինձ մի հատ հուշեք, դուք այդ թվերը ավելի լավ եք հաստատ հիշում։ Եթե չեմ սխալվում, նույնիսկ ասվեց, որ դրա շնորհիվ բենզինի գինը էժանացավ, չէ՞։ Հա, 20%-ով։ Հիմա ինձ կարող եք հուշել, ինչքան է ներմուծվել։ Իմ հիշողությամբ 1200 տոննա։ Չէ, բենզինի մասին եմ, օրինակ։ Բենզինը 1200 տոննա էր, ինչքան։ Հա, հա, մի րոպե։ Օրինակ, 1200 տոննա։ Անցած տարի, անցած տարվա հասկանանք, թե ինչ է դա Հայաստանի համար, ինչ է նշանակում։ Հայաստանի պահանջարկը ինչքան, ասենց հիշելով եմ ասում, բայց մոտավորապես եղել է 250-ից 300 հազար տոննա բենզին։ Ես հիմա թվերը լավ չեմ տիրապետում, մի պատճառով հեղուկ գազ, էլեկտրոմոբիլներ, մի քիչ այս բանը կարող է փոխած լինեն, բայց մոտավորապես 250-300 հազար։ Քանի տոկոսն է ընկնում 1200-ը 300 հազարի մեջ։ Մի հատ ինձ ասեք, քանի տոկոս է անում։ Այդ տոկոսը կարող է գնային որևէ ազդեցություն ունենալ շուկայի վրա։ Զրո ազդեցություն։ Մի տոկոս էլ չի անում։ Մի տոկոսը ինչ որ, չգիտեմ քանի բան։ Հիմա դրա համար խոսակցությունները, որ դա կարող է, ասենց դրա շնորհիվ գներն իջել, աբսուրդ է եւ հիմարություն։ Ավելի շատ ես սրա անունը դրել եմ քարոզչական բենզինի ներմուծում քարոզչության համար։ Հիմա ինչի համար են գները իջել։ Դուք եթե հետաքրքրվեք ընդհանրապես ինչ է կատարվում աշխարհում նավթային շուկայում, դուք կտեսնեք, որ վերջերս բավական մեծացրել են արտահանումները նավթային Սաուդյան Արաբիայի, Բրազիլիայի, Միացյալ Նահանգների եւ Կանադայի կողմից։ Եվ սա բերել է նավթի էժանացման, ինչը ավտոմատ իր հետ բերում է նավթամթերքի էժանացման։ Հասկանում եք, սա ուղղակի մի այբուբեն է, որը, նու, հասկանում եմ, մեր դաշտում քաղաքական հետևյալն է, մարդ ինչ ուզում է, կար դուրս է տալիս։ Վեճը չի, թե հետո ինչ որ մեկը կվերլուծի, ինչ որ թվեր կբերի, թե չէ, բայց այդ առաջի բանը կա էլ, ասենց դուրս տալու մոմենտը կա, տեսնում ենք։ Եթե էժանացել է, ուրեմն էժանացել է այլ գործոնների հաշվին, որովհետև կրկնում եմ, ոչ մի ապրանքատեսակի մեջ, եթե դու ներմուծես, օրինակ, 0.5%-ի չափով, 0.5%-ը երբեք չի կարող գնի վրա որևէ ազդեցություն ունենալ։ Հիմա մի հարց էլ կար տեղ, հա, էներգետիկները, էներգիայի միացումը։ Նայեք, այստեղ իմիջիալուց բենզինի հարցով էլ կասեմ։ Մենք էլեկտրոէներգիա արտադրող հզորությունների ավելցուկ ունենք Հայաստանը։ Ադրբեջանն էլ ունի ավելցուկ։ Վատ չի, եթե միանան, բայց միանալը, բացի նրա, որ մեծ համակարգը ավելի կայուն է աշխատում, ասենց հեքիաթները, որ մենք ենք հոսանք ծախելու, իրենք են մեզ հոսանք ծախելու, մենք այդ հոսանքի կարիքը չունենք։ Մենք ունենք էական ավելցուկ էլեկտրոէներգիայի արտադրության։ Ադրբեջանն էլ ունի ավելցուկ, ոչ այդ մասշտաբի, ոնց որ մեր մոտ է, բայց ունի ավելցուկ։ Ի դեպ, բենզինի մասին։ Ադրբեջանը ունի մեկ նավթազտարան, մեկ գործարան մեծ։ Եւ Ադրբեջանը ինքը հազիվ է բավարարում, այդ գործարանը հազիվ է բավարարում Ադրբեջանի պահանջները։ Անցած տարի Ադրբեջանը ներմուծել պրեմիում բենզին 120 հազար տոննա Ռուսաստանից։ Նույնիսկ մեծ հարց է, թե այդ բենզինը, որ այստեղ է եկել, դա ադրբեջանական բենզին է, թե ռուսական բենզին է։ Եւ հեքիաթներ պատմել նրա մասին, որ հեսա ադրբեջանական բենզինը կգա էժան եւ այլն, չունի այդ բենզինը։ Ադրբեջանը այդ քանակի վառելիք չունի, ինքը ներմուծում։ Դիզվառելիքով, այո, ինքը բավարարում է ամբողջությամբ իր պահանջները, մի քիչ էլ կարա արտահանի։ Սա է իրական պատկերը։ Դրա համար մի լսեք։ Ճիշտ է, բարի հեքիաթ է, բայց ինչ վերաբերում է ընդհանրապես լավ ա թե վատ ա, լավ ա, բայց ով է ում ավելի մեծ լավություն անում, ապրանք առնողը, թե ապրանք ծախողը։ Ապրանք առնողը։ Վերջում Հայաստանում գեներացված գումարները գնում են Ադրբեջան։ Եվ սա որպես ինչ որ մի մեծ լավություն, ես ուղղակի անկեղծ ասեմ, չեմ հասկանում։ Ես 10 տարի նախագահ եմ եղել, երբեք վառելիքի ներմուծման մենք խնդիր չենք ունեցել։ Ի դեպ, վառելիքը բերում էինք, ոչ թե պետությունը չէր բերում, մասնավորը բերում էր իմ հիշելով Վառնայից, Բուլղարիայից։ Ռուսական նավթը գնում էր Բուլղարիա, վերամշակվում էր այնտեղ եւ վառելիք Հայաստան գալիս էր Վառնայից։ Նավահանգիստ Պոցի, Պոցից Հայաստան։ Ադրբեջանի երկաթուղու կարիք ընդհանրապես չկար։ Հիմա եթե դա նոր հնարավորություններ է տալիս, նորմալ է։ Բայց մտածի քո գումարները ուր են գնում եւ ինչ են ֆինանսավորում։ Իսկ կշարունակվի ձեր իշխանության օրոք, եթե գաք իշխանության այս գործընթացը։ Նայեք, իշխանությունը համենայն դեպս իմ ժամանակ երբեք բենզին, վառելիք, դիզել բան մենք չենք ներմուծել, մասնավորն է ներմուծել։ Հիմա եթե մասնավորի մոտ պարզվի, որ էժան է Ադրբեջանից բերել, հիմա պետք է մտածել, եթե խաղաղության պայմանագիրը ստորագրվի, եթե ամեն ինչ նորմալ լինի, թող բերեն։ Ես մեծ կասկածներ ունեմ, որ դա այդպես է լինելու։ Բայց կրկնեմ, իրենք այդ քանակի վառելիք չունեն։ Ուղղակի չունեն։ Իրենք են ներմուծում։ Հիմա եթե պիտի ռուսական բենզինը ներմուծվի Ադրբեջան, հետո Ադրբեջանից գա Հայաստան որպես ադրբեջանական բենզին, ես արան ու դնում են քարոզչական վառելիք։ Նախարարն էլ գնա սահմանում բան դիմավորի, ինչ որ բան պլակատներով բանով նստեն, ինչ որ բաներ, երգեր երգեն, լավ ամոթ է։ Ամոթ է, այս ինչի տեղ եք դրում մեր ժողովրդին։ Դե մտածում են, թե ոչ մեկը մի հատ չի մտնելու, չի ուսումնասիրելու, այդ թևերին չի տիրապետելու եւ չի հանրայնացնելու։